Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Անցյալ շաբաթ Իսրայելի և Ռուսաստանի քաղաքացի լրագրող Ալեքսանդր Լապշինը հանձնվեց Ադրբեջանի իրավապահներին։ Լապշինը Ադրբեջանի պահանջով ձերբակալվել էր Բելարուսում, վիճելի տարածք, այսինքն Արցախ այցելելու համար։ Այս փաստին անդրադարձել են տարբեր լրատվամիջոցներ աշխարհով մեկ, մարդու իրավունքների միջազգային պաշտպաններ, անցյալ շաբաթ բողոքի ցույցեր են տեղի ունեցել մի շարք երկրներում, սակայն Բելարուսիայի նախագահի համար շատ ավելի կարևոր է Ադրբեջանի նախագահի հետ իր շահավետ հարաբերությունները, քան թե մարդկային իրավունքներն ու միջազգային օրենքները։ Они хотят получить дешевый азербайджанский нефть. Беларусь հիմա ադրբեջանական էժան նավթ է ուզում, այդ պատճառով ադրբեջանի հետ հարաբերությունները փչացնել չի ուզում։ Լուկաշենկոն շախմատային քայլ է արել, իր հետագա շահի մասին մտածել։ Արտահանձնում միջամեր անց ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը անձամբ զանգահարել է Բելարուսի նախագահ Լուկաշենկոին եւ շնորհակալություն հայտնել։ Այս փաստի առիթով իր բողոքն է հայտնել Հայաստանի խորհրդարանը։ Սա հայտարարք քայլ է, որը չի բխում խաղաղ կարգավորման տրամաբանությունից, սա քայլ է եւ Ռուսաստանի դեմ, եւ խաղաղ կարգավորման դեմ, եւ Հայաստանի դեմ։ Հայաստանի խորհրդարանում նույնիսկ առաջարկություն է եղել սառեցնել Հայաստանի անդամակցությունը հավաքական անվտանգության պայմանագիր կազմակերպության հետ, որի անդամն է նաեւ Բելարուսը։ Չեն կարող չարձագանքեր տեղի ունեցած աննախադեպ լկտիությանը եւ ցինիզմին։ Ես անգամ կոմ կլինեմ, որ այս պահին մենք սարեցնենք մեր անդամությունը հապկում։ Պետք է պայքարենք Լապշինին ազատելու համար, որպեսզի այն չդառնա նախադեպ եւ այն չդառնա թույլատվություն Ադրբեջանին հետագայում նման գործընթացներ վարելու համար։ Եթե կա այսպիսի միամուր հակազդեցություն ազգային ժողովի պատգամավորների կողմից, ուրեմն եկեք առաջարկենք, որ ազգային ժողովի նախագահ հանձնարարի իսկապես արտաքին հարաբերությունների հանձնաժողովին հայտարարության տեքստ պատրաստել, որը մենք վաղ առավոտյան քվեարկենք։ Սա իր քաղաքական նշանակությամբ համարժեք է Հունգարիայի կողմից Ռամիլ Սաֆարովին Ադրբեջանին արտահանձնելուն։ Կարծում եմ Հայաստանի ԱԳՆ-ն պետք է հետ կանչի Բելարուսում Հայաստանի դեսպանի։ Բելարուսի քաղաքական ղեկավարության այս մտածումը ուղղակիորեն հարված է հասցնում ՀԱՊԿ ամբողջ համակարգին։ Մենք չպետք է հարց բարձրացնենք, որ Հայաստանը դադարեցնի ՀԱՊԿ-ի անդամակցությունը, այլ պետք է հարց բարձրացնենք, որպեսզի Բելարուսը դադարեցնի անդամակցությունը ՀԱՊԿ-ի։ Հայաստանի խորհրդարանի բողոքինի պատասխան Բելարուսի նախագահ Լուկաշենկոն ասել է, որ իր քայլերը համապատասխանում են միջազգային օրենքի չափանիշներին։ Ալեքսանդր Լապշինին Արցախ այցելելու համար սպառնում է 5-ից 8 տարվա ազատազրկում։ Արցախի նախագահի մամլոխոսնակ Դավիթ Բաբայանը Լապշինի արտահանձնումը որակում է որպես ցեղասպանության շարունակություն։ Որևէ տարբերություն չկա Բուխենվալդի գազային կամերաների եւ Բաքվի միջեւ։ Ընդհանրապես չկա, նույն տանջանքները, նույն բարբարոսական վերաբերմունքը եւ այլը։ Մենք տեսնում ենք կոռուպցիայի վառ դրսևորում Ադրբեջանի եւ Բելարուսի նախագահների մակարդակով, որը նույնպես պետք է համապատասխան հետեւություններ անի միջազգային հանրությունը։ Ալեքսանդր Լապշինին տրամադրել են ադրբեջանցի փաստաբան, որը հայտարարել է, իբրև թե Լապշինը զղջացել է իր արարքի համար, ընդունել է իր հանցանքը։ Արցախի անկախացումից հետո Ադրբեջանը բազմաթիվ մարդկանց է հանցավոր ճանաչել իր սահմանները անօրինական հատելու մեջ, համարելով, որ Արցախը իր երկրի օրինական տարածքն է։ Դրանց թվում մի քանի տասնյակ երկրների քաղաքական եւ հասարակական գործիչներ, արվեստագետներ։ Անգլիայի լորդերի պալատի անդամ բարոնուհի Քարոլայն Քոքսը, աշխարհահռչակ սոպրանո Մոնսերատ Կաբալյան եւ շատ ուրիշ հայտնի անհատներ։ Այսուհանդերձ, չնայած Ադրբեջանի այս աննորմալ քաղաքականությանը, հետաքրքրությունը Արցախի հանդեպ չի պակասում։ Ռուսաստանի քաղաքագետ Դենիս Դվորնիկովը հայտարարել է, որ փետրվարի 20-ին Արցախի սահմանադրական հանրակրվեի օրը որպես դիտորդ մեկնելու է Ղարաբաղ եւ առաջարկելու է մյուս դիտորդներին Արցախից մեկնել Բելարուս եւ Մինսկի նախագահական պալատի առջեւ Ղարաբաղյան սուրճ պարտանել։